Գիտեք, սա ինչ հետաքրքիր այն լպրծուն պատասխան է, այսինքն եթե դու ասում ես հանցագործությունների թիվը շատացել է, իրանք ասում են չէ, չի շատացել։ Բացահայտումներն են շատացել, այն ժամանակ հանցագործություններ եղել են, մարդիկ չեն իմացել։ Այլ ասում ես թմրամիջոցների շրջանառությունն է մեծացել, ասում է չէ, իմ ուրեմն բացահայտումներն են մեծացել։ Այսինքն պետք է մի հատ էլ շնորհակալություն իրենց հայտնենք, որ հանցագործությունների թիվը շատացել է, իրանց տրամաբանությամբ որ առաջնորդվենք։ Այսինքն վաղը փողոցում ինչքան շատ մարդ սպանեն, այդքան իրանց աշխատանքն ավելի լավ է, որովհետև բացահայտվել են հանցագործությունները։ Նախ պատասխանը ոչ մի կապ չունի այս դեպքի հետ, որովհետև հանցագործությունը չի բացահայտվել եւ հայտնի չի երբևիցե կբացահայտվի թե ոչ։ Եւ երկրորդը սպանությունը, մարդիկ խոսում են, չէ, դրա մասին։ Ինչ է նշանակում բացահայտելիությունն է մեծացել։ Ոչ, սա հերթական, ուրեմն իրենց արդարացնելն է։ Չեմ բացառում, որ վաղը ասեն, չէ, Հայաստանում կրիմինոգեն իրավիճակը շատ լավն է, ընդդիմությունն ու մամուլն են անհարկի աղմուկ բարձրացնում։ Ընդդիմությանը բանտարկելու, մամուլը փակելու հեռահար նպատակ։